Օրվա ընթացքում ունենում ենք 2500-ից 3000 զանգ։ Մուտքագրված զանգերի սպասարկման տոկոսը կազմում է 94-ից 95%։ Հիմնականում հարցերը լինում են նպաստների հետ կապված, կենսաթոշակների հետ կապված, զբաղվածության ծրագրերի հետ կապված, բացի դրանից ԼՂ-ի բռնի տեղահանված քաղաքացիների հարցադրումներն են հիմնականում, որոնք կապված են իրենց աջակցության գումարների վճարման հետ։ Ծանրաբեռնվածությունը հիմնականում դա է։ Այս պահին համալրված է թիմը, ընդհանուր 18% է բաղկացած։ Տալիս ենք ինֆորմատիվ բնույթի տեղեկատվություն, իսկ առանձին դեպքերում ուղարկում ենք խնդրահարույց դեպքերը համապատասխան ստորաբաժանումներ։ Այն քաղաքացիները, որոնք չեն կարողացել խիստ ծանրաբեռնվածության պատճառով կապ հաստատել մեզ հետ, մենք հետադարձ կապով կարողանում ենք իրենց հետ կապ հաստատել, օգնել, հասկանալ քաղաքացու խնդիրը, լուծել։ Արդեն ժամը 5-ն է, պատասխանել եմ 211 զանգի։ Այսօրվա զանգերը եղել են կենսաթոշակների վերաբերյալ, հարցերը եղել են, նշանակվել է կենսաթոշակը, կենսաթոշակի փոխադրում եղել է թե ոչ, դա է եղել հիմնականում։ Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված անձանց մասին հարցերը շատ-շատ են եղել, այդ առումով էլ ծառայված ենք եղել մենք։ Միշտ պատրաստական ենք մենք մեր քաղաքացիներին պատասխանենք և իրենց հարցերին լուծում տալ։ Ռազմական գործողությունների ժամանակ հեշգիծ աշխատել է շուրջօրյա ծանրաբեռնված ռեժիմով, իսկ զանգերի քանակը, ես կարող եմ ասել, կրկնակի եռակի ավել է եղել։ Ռազմական գործողություններից ելնելով, և ծանրաբեռնվածության պատճառով մեզ օգնության են եկել կամավորականներ, որոնք պետական և ուսումնական հաստատություններից են եղել, պետական կառույցներից են եղել, որը բավականին օգնել է մեր աշխատանքը, թեթևացրել է ինչ-որ չափով։ Ասեմ, որ մենք շատ կարևորում ենք մեր աշխատակիցների որակական պատրաստվածությունը և պարբերաբար կազմակերպում են վերապատրաստման դասընթացներ, որոնք վերաբերում են և իրենց աշխատանքի որակի բարձրացմանը և իրենց գիտելիքների բարձրացմանը, բացի դրանից հոգեբանական ինչ-որ տրեյնինգներ են կազմակերպում, որոնք կարծում եմ բավականին օգնում են մեր աշխատակիցներին իրենց ինքնազարգացումը, իրենց որակը բարձրացնելու համար։